Կարճ Իսրայելի հերթական բարձրաստիճան պաշտոնյան հերթական անգամ բարձրաձայնեց հայոց ցեղասպանության ճանաչելու անհրաժեշտության փաստը։ Ես ցեղասպանություններին այլ մոտեցում ունեմ։ Եթե կա ցեղասպանություն, եթե դա տեղի է ունեցել, կապ չունի ով ում է ցեղասպանել, դա պետք է ճանաչել։ Եթե դու մարդ ես կոչվում, պետք է դա ճանաչես, ոչ թե դարձնես քաղաքական շարժման առարկա։ Իհարկե, Իսրայելը ցեղասպանված ժողովուրդ է, հրեաները, եւ նրանք պետք է առաջինների թվում լինեին հայոց ցեղասպանությունը ճանաչած երկրների, եթե ոչ առաջինը։ Բայց մինչ օրս դեռ Իսրայելը չի ճանաչել։ Երբ որ ուզում ենք ցավոտ աչքով նայել այս երևույթին, դա մեղմանում է, երբ որ նայում ես քո սեփական երկրի իշխանությանը, ով նույնպես հայոց ցեղասպանությունը դարձել է շարժման առարկա։ Եվ շարժման առարկա ոչ ավել, ոչ պակաս ի օգուտ ցեղասպանի։ Անգամ նա կասկածի տակ է դնում, թե ով է ում ցեղասպանել, ինչ դրդապատճառով, ինչ պայմաններում։ Եվ այստեղ հասկանում ես, որ թուրքերը գիտեն, որ իրենց միակ խոցելի, ամենախոցելի տեղը դա հայոց ցեղասպանությունն է։ Եվ աշխարհը ունի մահակ հանձինս հայոց ցեղասպանության, որը միշտ Թուրքիայի գլխին պահել է։ Եվ պատահաբար չէ, որ աշխարհի գերտերությունները ճանաչել են հայոց ցեղասպանությունը։ Այդ մահակը Թուրքիայի գլխին պահել են։ Եվ թուրքերը փորձում են Նիկոլի միջոցով այդ մահակը փշրել։ Արդյոք կհաջողվի թուրքերին դա անել։ Արդյոք Նիկոլը ճիշտ է հաշվարկել, լինել ոչրագործի կողքին եւ դեմ գնալ աշխարհին։ Պարզ կլինի մի քանի օրից, ամենաշատը մի ամսից, որովհետև Իսրայելի տրամադրությունները Թուրքիայի հանդեպ սրվում են։ Չի բացառվում, որ իրոք հայոց ցեղասպանության հարցը ճանաչեն եւ Իսրայել-ադրբեջանական հարաբերություններում շատ ցավոտ հարաբերություն, այդ հարաբերությունը դառնան ցավոտ, նույնիսկ անտանելի։ Եվ տարածաշրջանում հնարավոր է նոր պատերազմական օջախ թուրքերի մասնակցությամբ։ Իհարկե մեր տարածաշրջանում չէ, Սիրիայում։ Սպասենք իրողություններին, բայց Նիկոլի հաշվարկը ոչ միայն ստորացուցիչ է, այլ նաև անտրամաբանական։ Դեմ գնալ աշխարհին, իբր խաղաղություն ես ուզում Թուրքի հետ, դե գնա մորթվի։ Մենք ցեղասպանությունից չենք հրաժարվելու եւ ցանկացած պետության, ով կճանաչի հայոց ցեղասպանությունը, ողջունելու ենք, թեկուզ ուշացումով, բայց ողջունելու ենք։ Գնահատականները հետո, երբ որ ամեն ինչ կընկնի իր տեղը։ Ստապ եղեք։